Պարոն Կարապետյան, 2021 թվականի համապետական ընտրություններին և 2025 թվականի Գյումրու քաղաքապետի ընտրությունների ժամանակ ինչ որ X պահի հանկարծ անջատվեց էլեկտրականությունը։ Դուք որպես ՀԵՑ-ի փաստացի սեփականատեր, մտավախություն չունե՞ք, որ նույնը, բայց ավելի մեծ մասշտաբով կարող է կրկնվել այս համապետական ընտրություններին և իշխանությունը մեղքը բարդի ձեզ վրա։ Արդեն մեկ տարի է, ՀԵՑ-ը շատ վատ կառավարվում է ներկա իշխանության և իրենց վատ կառավարիչների կողմից։ Դրա համար ամբողջ պատասխանատվությունը կրում են թե այս իշխանությունը, թե ներկա կառավարիչները։ Հույսով եմ, այդպիսի ապօրինություններ նրանք չեն անի, որի համար հետագայում լուրջ պատասխանատվության են ենթարկվելու։